Ուրեմն նման ասենք եթե եկածն նային առաջնապատի ասենք որտեվ տարածք որ ասենք որի մասին որ խոսում են հենց ազատամուտին այդ գյուղի սահմանակից է բայց ասենք ազատամուտ համայնք չեն եկել այդ գյուղի չեն եկել ու չգիտեմ այդ ինֆորմացիան որտեղից են վերցրել ու տես տարածել ես ասենք ընդհանրապես այդքանը կարող եմ ասել որ նման բան չկա ուղղակի չգիտեմ այդ ինչի համար է արվում բնակչությունը ասենք տենց իրա բնական նոր իրա առօրյա կյանքով ապրում է որևէ բան չկա էլի որ ասես տենց ադրբեջանցիները են եկել կամ չգիտեմ արդեն այդտեղ լուրեր կա որ տրոշել են տեղ ադրել բայց իրականությունը չի համատասխանում էլի Իսկ ռուս խաղապահներ կան այդ կողմերում ռուս զինվորականներ ընդհանրապես։ Մեր համայնք որևէ մեկը չի եկել, որևէ ասենք այդպես խոսակցություններ հա, այդպես ասում եմ, բայց թե այդ ինֆորմացիան որտեղից է, ես չեմ կարող ասել։ Այդ ամբողջ բանը, որ խոսակցությունները ժողովրդի մեջ տարածվել է, բայց թե որտեղից է տարածվել, այդ արդեն ավելի լավ է ճշտ են թե որտեղից է այդ ինֆորմացիան տարածվել։ Բայց ես ասում եմ որ նման բան չկա, որտեղ ես որ այդ լուրերը տարածվելա, ես շրջել եմ այդ հարակից գյուղերում ու ես նման բան չեմ հանդիպել, էլի։ Ու ես 3 օր այդ խոսակցությունը կա, հիմա էլ ասենք երեխաները ֆուտբոլ են խաղում, մարդիկ իրանց առօրյայով, իրանց բնականոն այդպես գործերով։